Դուք գիտեք ինչ կատված է արա երթևեկություն։ Հա, բայց այդ երթևեկությունը միակողմանի բավարար չի։ Եկեք 20 րոպե սպասենք։ Ինչ չենք անում։ Մեզ են խաբում։ Ես եմ խաբում։ Մենք ձեզնից մենակ շնորհակալ ենք, դուք չեք խաբում։ Չէ, խնդրում եմ դրա համար հիմա ազատ եք։ Մի րոպե սա խոսեմ։ 20 րոպեն եղանակ չի փոխելու։ Միակողմանի բաց է ճանապարհը, կատվածար ոչ մի բան չի լինում։ 20 րոպե եկեք սպասենք, եթե ձեր թվարկած մարդիկ իրոքից գալիս են, տրանսպորտի փոխնախարարը մեկ էլ ասացիք մարզպետը գալիս են ստեղ։ Կհասնեն Եղվարդից իրենք։ Դուք ասում եք իրենք ներկայանալու են, բայց տրանսպորտի վարչության պետը ասաց, որ գնում են այս պահին Եղվարդում Քասախի համայնքապետի հետ քննարկման։ Հիմա գալիս են, գնում են։ Հիմա գալ, ես եթե բան, ինչ որ բան, ինչ հայտարարել եմ, ես դրա համար պատասխանատու եմ։ Գալիս են։ Հա, հա, գալիս են, գալիս են, գալիս են, այո։ Բայց որտեղ ես գալիս։ Երևանի։